Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ երդման արարողության օրը զորամաս մուտք գործելու համար Նորակոչիկի հարազատները պետք է ներկայացնեն կորոնավիրուսի թեստ։ Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության մեջ մասնավորապես ասվում է. Հակահամաճարակային միջոցառումների արդյունավետ իրականացման շնորհիվ հնարավոր եղավ վերջին 1 տարվա ընթացքում զինված ուժերում ապահովել կայուն և վերահսկելի համաճարակային վիճակ, թեև համավարակի հետ կապված նախկին որոշ արգելքներ և սահմանափակումներ հանվել են, սակայն հանրապետությունում դեռևս շարունակվում է գործել կարանտինային ռեժիմը, և կորոնավիրուսային վարակի տարածման կանխարգելման կանոնների պահպանումը խիստ անհրաժեշտ է։ Կարևորելով զինծառայողների առողջությունն ու զինված ուժերի մարդունակության պահպանումը և հաշվի առնելով զինված ուժերի մի շարք զորամասերում կայանալիք նորակոչիկների զինվորական երդման արարողությունները, անձնակազմի շրջանում վարակի չիվանդությունների և մասնավորապես կորոնավիրուսային վարակի ներթափանցումն ու տարածումը կանխարգելելու նպատակով Նորակոչիկների երդման արարողությանը մասնակցելու համար սահմանվել է հետևյալ կարգը։ Երդման արարողության օրը զորամաս մուտք գործելու համար Նորակոչիկի հարազատները պետք է զորամաս ժամանելիս ներկայացնեն կորոնավիրուսի թեստ 72 ժամը չլրացած բացասական պատասխանով, տեղեկանք կամ կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումը հաստատող անձնագիր։ Նորակոչիկների երթման արարողությունների ընթացքում զորամասերում պետք է խստագույնս պահպանել կորոնավիրուսի կանխարգելման կանոնները, մասնավորապես պետք է պահել սոցիալական հեռավորություն, կրել դիմակներ, ախտահանել ձեռքերը եւ այլն։ Նույն կարգը գործում է նաեւ զինծառայողներին զորամասերում տեսակցելու դեպքում։ Հորդորում ենք զինծառայողների, հարազատներին և շահագրգիռ այլ անձանց ըմբռնումով մոտենալ այս սահմանափակումներին։ Եվս մեկ անգամ շեշտում ենք, որ առաջնայինը զինծառայողների առողջությունն է և բանակի մարդունակության պահպանումը, ասված է հաղորդագրության մեջ։